16 տարեկան հասակում առաջին անգամ վրցինը ձեռք նարած Հովանեսը գեղանկարչության մեջ գտավ իր կոչումն ու իրեն վերապահված ինքնարտահայտման ազատությունը։ Սիրում եմ ամենաշատը, որ ազատ լինեմ նկարության մեջ։ Մարդ ինչքան ազատ մոտենա նկարչությանը, այնքան ավելի լավ։ Իմ վրցինն է, ես ոնց կուզեմ կնկարեմ, ինչ գույն կուզեմ կքսեմ, ասենք ինչ չեն կարող ասեն, այս գույնը օգտագործի կամ այն գույնը։ Այդի ազատություն եմ ես համարում։ Հովանեսն ասում է, պարտադիր ժամկետային ծառայության ընթացքում սահմանին անցկացրած անկում գիշերների և հատկապես թշնամու տիպոկարարի կրակոցից 19-ամյա բանակային ընկերոջ կորուստից հետո ակամա վերարժևորել և վերագնահատել է հայրենիք և հայրենասիրություն հասկացողությունների արժեքն ու իմաստը։ Որտև այդ հայրենիքի մեջ մեր ընտանիքներն են, ամեն լավ բանը հայրենիքի հետ է կապված, ասենք եթե չկա հայրենիք, չկա շատ բաներ։ 44-օրյա պատերազմի մեկնարկից ժամեր անց արդեն Հովանես ինքնակամ ներկայացել է տարածքային զինկոմիսարիատ և դիմել կամավոր առաջնագից մեկնելու համար։ Պատերազմի երրորդ օրն արդեն միանալով առաջնագից մեկնող կամավորականներին նա Արցախում էր։ Ես գնացի տունը, ասեցի, որ կանչել են, պետք է գնամ, պարտադիր, չեմ կարա չգնամ, դե որ ասեի, կամավոր եմ, գնացի մի քիչ ուրիշ ձև կլիներ, էլ այդ ամեն ինչը, դրա համար ճիշտը գտա, որ խափեմ։ Ճիշտ է, խափել լավ բան չի, բայց նայես դեպքին։ Խոսելով րոպեների ընթացքում ընդունած գիտակցված այդ որոշման մասին, Հովանեսն ասում է. Ամեն մարդ պետք է իր մեջ այդ զգացողությունը ունենա, ասենք հայրենիքը իմը չի միայն, հայրենիքը բոլորինս է։ Ասենք եթե ես նկարիչ եմ, ես մասնակցում եմ, ուրեմն մնացածն էլ էլի, ասենք ամեն մարդ իր ոլորտից պետք է կդրվի, ասենք ես երաշխավորված չէի, որ ես հետ եմ վերադառնալու, բայց ես ճիշտ գտա, որ վտանգելով, բայց ճիշտ գտա, որ պետք է գնալ։ Հետագա օրերին Արցախի արևելյան սահմանները իր նման կամավորականների հետ պաշտպանած նկարիչը պատերազմի ընթացքում կռիվ է տվել թշնամու թե քանակապես և թե սպառազինությամբ իրենց բազմակի գերազանցող գրոհայինների դեմ, այդուհանդերձ չի նահանջել և չի զիջել վստահված սահմանագոտու հատվածը։ Սաղս գիտակցում ենք, ասենք, որ մենք եկել ենք հայրենիքը պահելու, երբ որ T-90-ով կրակում էին, մենք անզոր էինք իր դեմ, բայց ենք են, որ գիտենք, որ մենք պետք է պահենք այդ հատվածը, որ մեզ են տվել, որ դա պահելու համար, մենք մնում ենք, ցանկացած նարյադի տակ, ասենք մենք դիմանում ենք։ Պատերազմին հաջորդող ժամանակատվացում Հովանեսը հայ արվեստասեր հասարակությանը ներկայացավ իր աշխատանքների անհատական ցուցահանդեսով, դարձավ նկարիչների միության անդամ, ինքնանձամբ սակայն կարևորում է հատկապես զինվորիտուն վերականգնողական կենտրոնում ապակինվող հայրենիքի պաշտպանների հետ անցկացրած նկարչության դասաժամերն ու դրանց ընթացքում տղաների հետ շփումը։ Տղաների հետ աշխատելը իմ համար, ոնց ասեմ, ինձ որ ինչքան դժվարություններ ունենում էի, ասենք գործի մեջ, ասենք, բայց իրանց հետ շփվել, ասենք, ինձ որ ամեն ինչ մոռացնել էր տալի, ասենք իրանք ժպտում էին, ասենք եթե վիրավոր, որ ասենք ինքը սայլակի վրա է, չի կարող ոտքի կանգնի, ասենք եթե այդ մարդը ժպտում է, ես մի բան նայում եմ, ասում եի, լավ, ես ինչից եմ բողոքում, ասենք եթե այդ մարդը ժպտում է, ես ոնց կարամ, ասենք տխուր մանգան, որ ինչա թե գործես, լավ չէ գործը, ոչ վաղը ավելի լավ կլինի։ Զրույցի վերջում խոսելով ապագա ծրագրերի առաջիկա ամուսնության և ստեղծագործական մտահղացումների մասին նկարիչը նկատում է, ոչ ոք իրականում ունակ չէ ճշգրիտ կանխագուշակել իրադարձությունների այն շարանը, որն իր հետ ակամայից բերելու է վաղվա օրը։ Միակ բանը, ինչում նա վստահ է, դա այն որոշումն է, որը նա կայացնելու է հնարավոր պատերազմի վերսկսման դեպքում։ Այս անգամ է տնեցիկին կխափեմ, կասեմ, որ ինձ կանչել են կամ զանգել են, ասել են շուտ արի, դու մեզ պետք ես։ Եթե մենք չգնացինք, չպահեցինք այդ սահմանը, ուրեմն ոչ մի բան չի լինելու, ոչ պաշտոնյանը տուն ունենալու, ոչ էլ շինարարը, ոչ արվեստագետը, ոչ մեկ չի ունենալու, այլ զուտ դրա համար, որ բոլորս ապրենք մեր հայրենիքում։ Ներսես Սիվանյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։